Հեղափոխություն կոչվածը ըստեղության կարելի է դիտարկել որպես պարոն Քոչբայը ճիշտ նշեց անպատժելիության հեղափոխություն, որովհետև հասարակությանը այդ ընթացքում հրամցվում էր, որ դու ազատորեն կարող ես անել այն, ինչը նախկին ժամանակներում դու չես արել, մտավախություն ունենալով, որ օրինակ կարող ես դրա համար ձերբակալվել կամ կալանավորվել, սկսած այն ժամանակվա իշխանական պատգամավորների հեռախոսահամարները հրապարակելուց մինչև օրինակ շտապ օգնության ավտոմեքենայի դիմացը փակել եւ թույլ չտալ, ասենք, ծանր հիվանդին տեղափոխել։ Այլ չեմ ասում արագաչափերը ներկայացնելով փակելու մեքենաները աջ ու ձախ կանելու, եւ վերջում մենք ունեցանք մեկ տարեկան հենց այդ օրերին ավտովթարի զոհ մեկ տարեկան երեխա, որ հենց այդ նույն անպատժելիության կամ այդ անիշխանության մտնոլորտի արդյունքում է։ Եթե հետ նայենք 2018-22 թվականների նախորդ գլխավոր դատախազի պաշտոնավարմով, օրինակ, լավ դհոլ էր նվագում, ես իր պաշտոնավարումից կարող եմ հիշել միայն այն, որ մարտի 1-ի գործով արդարացման վճիռների հասավ Նիկոլ Փաշինյանին, օրինակ, Գագի Ջանգիրյանի մասով։ Այլ բան այդ մարդու ֆունկցիոնալությունից այդ 4 տարվա ես դժվար եմ հիշում։ Հիմա այս մեկը դեռ չի նվագում, բալետ է պարում, ես հույս ունեմ, որ մի քիչ ավելի ինչ-որ մեղմ գործիքակազմ կլինի կամ ավելի, չգիտեմ, հաշվի առնելով բալետի այդ ռոմանտիկ վիճակները, ուզեմ քիչ ավելի քաղաքականություն քրեական փոխվի։ Այլ չեմ ասում, որ բոլոր համակարգերը իրավապահ, որոնք որ օրինակ, չգիտեմ, 0-2-ով կամ այդ ինչա կոչվում քրեական քրոնիկոն հաղորդաշարը ամեն անգամ սենց գեղարվեստական ձայնով ասում են հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության, ինչ արում այդ վարչությունը, ոչ մի բան։ Ասենք ես վերջին 15 օրվա մեջ չի եղել օր, որ չբացեմ լրահոսը եւ չտեսնեմ ինքնասպանության դեմ։ Ընդ որում բավականին երիտասարդ տարիքի մարդիկ են ինքնասպանում, օրինակ ազգային անվտանգության ծառայությունը, եթե չի կարողանում QR-ի եւ սատանայի միջով կապը գտնի, թողնենք Միկոն։ Զբաղվում է արդյոք օրինակ միգուցե Հայաստանը ներթափանցել ինչ-որ քայքայի ճաղանդ, որի թիրախը, օրինակ, չգիտեմ, 18-ից 30 տարեկան երիտասարդներն են, ովքեր այդ աղանդի մեջ մտնելով անընդհատ դիմում են ինքնասպանության։ Չի արվում նման բան, որը օրինակ բացառել չեն կարող։ Կամ նույն սպանությունների թիվը, նույնպես Զաշենի մասին եք խոսում, առհասարակ որևէ գործողություն այդ վարչությունը, հանցագործությունը կանխելու, ոչ թե արդեն տեղի ունեցած ողբերգությունները բացահայտելու ուղղությամբ, արում են թե չէ, չի արում։ Ունենք համանդրական դատարան, որը արդեն վերածվել է իշխանական դուքյանի։ Ես չեմ կարծում մի ադեկվատ մարդ, որ այլևս համանդրական դատարանի հետ հույս կապի, որտեղ Վահե Գրիգորյան, Սեդա Սաֆարյան ու ինչ-որ ակնհայտ քաղաքական ուղղվածություն ունեցող կամ չգիտեմ քաղաքական արիշ-վերիշների մեջ ես ոչ եթերային բառ օգտագործեմ գտնվող անձինք հիմա դարձել են բարձր դատարանի դատավորներ, կամ բարձրագույն դատական խորհուրդը, որպես բավի դատավորների, չգիտեմ, բարեվարկությամբ եւ մնացածով, հիմա ղեկավարում է մարդ, ով Նիկոլ Փաշինյանի քաղաքական թիմից էր, միջով պաշտոն ստանալը անընդհատ խոսում էր նախկիններից եւ որ պատժելիությունը պիտի խստանա, եւ ի վերջո մարդ, ով հայտնի հասարակության մեջ Նիկոլ Փաշինյանի նկարով հրապուրվող պաշտոնյա, կամ իրավաբան գիտնականի պաշտոն է բարձրագույն դատական խորհրդում զբաղեցնում մի հատ աղջիկ, ով գիտության հետ աղերս որևէ չի կարող ունենալ, բայց Կարեն Անդրեսյանի հետ մարդու իրավունքների պաշտպանի ղարժամանակից միջև արդարացան նախարարություն, ցենց հպարտորեն եկել, ես տեսել եմ այդ կնոջ ագրեսիվ վերաբերմունքը եւ մասնագիտական տկարությունը, երբ որ նա արդարացան նախարարի խորհրդական, եթե չեմ սխալվում, ղեկավարժամանակ բարձրագույն դատական խորհրդում պաշտպանում էր նախարարության ներկայացած միջնորդությունները, այդ մարդը ոնց կարող է օբյեկտիվ քննի որևէ դատավորի վարքագծի, եւ այդտեղ շարունակ կարող են թվել բոլոր համակարգերը, որոնք որ զրոյացվել են, լծվել են յուրայիններով, եւ միապել ուզում են, որ հասարակությունը ինչ որ դրական վերաբերմունք ունենա կամ օբյեկտիվություն ակնկալի կամ սպասում ունենա, որ իրեն ինչ որ բանից կարող են պաշտպանել։ Ես իհարկե չեմ արդարանում Նիկոլ Փաշինյանի եւ իր վարքագծին եւ այդ վարքագծի արդյունքում, որտեվ այդ մարդու մոտ ինչ-որ կլինիկաներ կան արդեն, որտեվ ուղիղ կերպով հանձնարարական տալ, օրինակ, ես միշտ այդ դեպքն եմ մատնանշում, Սյունիքի մարզպետանում, մարզի դատախազին, ազգային անվտանգության ծառայության տնօրեն եւ այլն, եւ դրանից հետո իր պայգամավորների եւ մնացալի կողմից հայտարարեն, որ դե գիտեք ինչ, սա օրենք է, մենք բոլորս չենք հասկանում դա ոնց պետք է մեկնաբանենք, բայց Նիկոլ Փաշինյանը գործում է օրենքի տարին համապատասխան, այդ մարդու որևէ վարքագծ քննարկել այլևս
չի կարելի, որտեղ նա ունի ոստիկանություն կամ մակատար, ովքեր օրինակ էլ եմ ասում, չեն զբաղվում հանցագործների կահման, բայց բավական է 5 հոգի ինդիմադիր հավաքեն մի տարածքում, օրինակ հնարավոր է 300-400 հետ ոստիկան ուղի խրահանգով կան ասֆալտին փռեն տանեն, կամ չգիտեմ, էլի թարմ փոսեցինք Աշոտյանի դեպքի մասին, ինձ թվում է այդ մարդիկ քրեական գործեր հարուցում են, շակերտավոր աստղագուշակով, այսինքն կնարավության զարթնումա, դատախազը բացումա, տեսնումա որը բարի չէ երկվորյակների կամ խեցգետիների համար, ինքը որոշումա ինչ-որ հոդված դնի, ասենք Աշոտյանի նկատմամբ կարող են դնել էկոցիդ հոդված, նույնն է լինելու, որովհետև ստեղել չունեն ապացույց, ընդդեղել չունեն ապացույց, կարելի է միացին ծիրուն ավելի հնչեղ հոդված դնել և դրանով ասենք այդ մարդու սեկտը փակել, և այս ամբողջ ողբերգական իրականության մեջ մենք ուզում ենք ինչ-որ բան ակնկալենք հանցագործությունների թվի նվազման և մնացածի մասով, մենք ունենք մենք անձի իշխարություն և ունենք իրավապահ համակարգ, փառք Աստծո դատական համակարգում կան որոշ դատավորներ, որոնք քիչ թե շատ փորձում են փրկել անկախ դատարանների այսպես կոչված համբավը կամ վարկը, այլ ակնկալի կեսես իշխանությունից և այս իշխանության սպասարկու իրավապահ համակարգից չունեմ։ Շնորհակալություն պարոն Հարապետյան, ես երևի թե կկրկնեմ հարցը, որը որ բանախոսներից մյուսներին էլ եմ տվել, ձեր կարծիքն է ինձ հետաքրքիր, էլի գալով արդեն ներհասարակական ագրեսիային, արդյոք դա ձեր գնահատմամբ իշխանությունից անընդհատ եկող այս 4 տարվա ընթացքում անընդհատ եկող ագրեսիայի հետևանք, այսինքն իսկ կենցաղային ծանր հանցավորությունների և ինքնասպանությունների արդյոք վերում է իշխանությունների ագրեսիվ խոսույթը և ագրեսիվ վարքագիծը։ Ես կարծում եմ, որ մեծապես նաև դա է նպաստում, որովհետև բավական է օրինակ Facebook-յան դիրույթում արտահայտես իշխանական կարծիքին հակասող սեփական կարծիք, որը կարող է օբյեկտիվորեն հիմնավորված լինել, մի անգամից թիրախում ես հայտնվում իշխանական ֆեյքերի, որոնք օրինակ տարբեր տեղեր վարձատրվում են հենց այդ ատելությունը գեներացնելու նկատմամբ։ Հասարակ ես կենցաղային օրինակ բերեմ, վերջերս ներկայի մի միջոցառման, ուրախ միջոցառում էր այսպես կոչված, և այդտեղ բարեկամները իրարից չգիտեմ երևի 2 մետր հեռավորության սեղանների վրա էին նստած, որտեղ մի կողմը իշխանական նկարտումներ և իշխանական հայացքներ, մյուս կողմը ընդդիմադիր, և այս միջանկյալ հատվածում իբրև թե մենք լոյալներս, որոնք բարեկամական կապ չունենք, նստած ենք, որպեսզի այդ բարեկամների միջև տեղի չունենա, ասենք, բախում, և դա մենակ այդ դեպքում չի, ես շատ ընտանիքներ գիտեմ, որ հարազատներ են միմյանց, չգիտեմ, արհամարում այլևս փողոցում, որովհետև այդ իշխանության ներարկած այդ ատելությունը մարդկանց մոտ գեներացնում է միմյանց հանդեպ ատելություն, և կարծես հարազատ եղբայրը ավելի ստորադաս կարգավիճակում է գտնվում, քան օրինակ Նիկոլ Փաշինյանը կամ օրինակ Արփի Դավոյանը, որովհետև կան նաև այդ Նիկոլ Փաշինյանի գործակիցների ֆանատներ, որոնք նույն կերպ ագրեսիվ և ակտիվ գործում են, նույն ոչ միայն համացանցում, այլև դրսում։ Այս բևեռացումը, այո, եկել է իշխանությունը, չմոռանանք Սևերի Սպիտակների բաժանումից մինչև նախկիններ, մուրճեր և այլն և այլն, և այս ատելությունը վերացնելու համար ես կարծում եմ հաջորդ եկող իշխանությունները բավական մեծ ջանք պետք է գործադրեն, և այդ ջանքը նենց չի, որ 2-3 ամսվա ընթացքում հնարավոր լինելու սա վերացնել, որովհետև եթե գա նոր իշխանություն, նոր իշխանության կողմնակիցների հանդեպ նույն ատելությունը ունենալու են նաև իշխանության կողմնակիցները, ովքեր հույս ունեմ շատ արագ կդառնան ընդդիմություն, ու սա շատ բարդ աշխատանք է, որ պետք է տարվի, և ոչ միայն այսպես պետության բարած քաղաքականության մակարդակով սա պիտի լինի, այլ նաև հանրային գիտակցության բարձրացման առումով։ Հիմա մենք սահմանադրական փոփոխությունների նախաշեմին ենք, և փայլուն իրավաբանները, ովքեր որ այսօր գրում են սահմանադրություն, ես կարծում եմ, որ այդ սահմանադրության մեջ կոնե, օրինակ սահմանության հիմունքներում տեղի գտնեն այնպիսի դրույթներ, կամ օրինակ երրորդ հոդվածում պետության, երրորդ գլխում կներեք պետության պոզիտիվ պարտավորությունների մասով այնպիսի դրույթներ կներդրվի, օրինակ Դանիել Իոաննիսյանի, Ստեփան Սաֆարյանի ու մնացած հարգված իրավաբանների կողմից, որ կարողանան արդեն սահմանության ուժով պարտավորեցնել այդ
պետության կամ, չգիտեմ, կոնկրետ իշխանական լիազորությունները ոչ տածանձի, որպեսզի անեն այնպիսի գործողություններ, դասորներ, այնպիսի վարքերից, որպես ատելությունը աստիճանաբար գոնե սկսի մարել։